Ի պատասխան Հյուսիսային Կորեայի հրթիռների նոր փորձարկումների Մակյան վտանգության խորհուրդն ընդունել է բանաձև, ընդլայնելով պատժամիջոցները Փենյանի դեմ։ Նոր պատժամիջոցները շուրջ 1/3-ով կնվազացնեն Հյուսիսային Կորեայի արտանոմներից ստացվող եկամուտները։ Իր հերթին Փենյանն արձագանքել է անվտանգության խորհրդի որոշման, ընդգծելով, որ այն կոպիտ խախտում է ուղղված ընդդեմ իրենց ինքնիշխանության։ Հյուսիսային Կորեան հրաժարվել է դադարեցնել իր միջուկային ծրագիրը և իրավիճակի սրման մեջ մեղադրել Միացյալ Նահանգներին, սպառնալով պատասխանատվության ենթարկել ԱՄՆ-ին նրա գործած հանցագործությունների համար։ Միևնույն ժամանակ Հարավային Կորեայի պաշտոնական աղբյուրները հաղորդում են, որ Հյուսիսային Կորեան մերժել է բանակցությունների վերսկսելու Սեուլի առաջարկը, այն անվանելով անազնիվ։ Միացյալ Նահանգները, որը կազմել էր ՄԱԿ-ի պատժամիջոցների մասին ընդունված բանաձևի նախագիծը, կոչ արել Հյուսիսային Կորեային հրաժարվել հրթիռների փորձարկումներից։ Այս խնդրին է անդրադարձել պետքարտուղար Ռեքս Թիլերսոնը ելույթ ունենալով Մանիլայում ընթացող Հարավարևելյան Ասիայի պետությունների ընկերակցության ֆորումին։ Հյուսիսային Կորեայի բանակցություններին պատրաստ լինելու ամենալավ ազդանշանն այն է, որ նրանք դադարեցնեն հրթիռների արձակումը։ Թիլերսոնը ընդգծել է, որ բանաձևի քվեարկության արդյունքները ցույց են տալիս, որ այս հարցում միջազգային հանրությունը միակարծիք է ներառյալ Չինաստանն ու Ռուսաստանը։ Կարծում եմ, աշխարհը նաև Չինաստանին և Ռուսաստանին է հայտնում իր տեսակետն այն մասին, որ իրենցից սպասում ենք, որ կանեն հնարավորինս, որպեսզի Հյուսիսային Կորեան հասկանա ապագա հետևանքները և որպեսզի վերջինիս վերադարձնեն բանակցային սեղանին։ Փենյանի հարցում Ռուսաստանի ու Չինաստանի դիրքորոշումները նախկինում տարբերվում էին ԱՄՆ-ի և Հարավային Կորեայի մոտեցումներից, սակայն վերջին ամիսներին նրանք ևս միացել են բռնակալ վարչակարգին ուղղված կոչերին հրթիռային ծրագրի դադարեցման մասին։ Իր հերթին Սպիտակ տունը տեղեկացնում է, որ նախագահ Դոնալդ Թրամփը հեռախոսազրույց է ունեցել Հարավային Կորեայի նախագահ Մուն Ջեյնի հետ այս հարցի շուրջ։ Նախագահ Թրամփը վստահեցրել է, որ ՄԱԿ-ի բոլոր բանաձևերը Հյուսիսային Կորեայի վերաբերյալ իրականացվեն և կոչ արել միջազգային հանրությանը նպաստել դրան։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։